Ողջույն բարեկամներ, կաթոլիկ աշխարհը այսօր նշում է Սուրբ Ծնունդը եւ ես ուզում եմ շնորհավորեմ բոլոր նրանց, ովքեր Սուրբ Ծնունդը նշում են կաթոլիկ տոմարով, այսինքն դեկտեմբերի 25-ին։ Ես գիտեմ, որ Եվրոպայում եւ Ամերիկայում ապրող մեր բազմաթիվ հայրենակիցներ լինելով ուղղափառ հայ եկեղեցական եկեղեցու հետևորդ, բայց միևնույն է ընդունում են գեղեցիկ տոնը եւ իրենք հնարավորություն են տարեկան 2 անգամ Սուրբ Ծնունդ, մի հատ կաթոլիկների հետ, մի հատ առաքելական եկեղեցու հետ։ Ինչևէ, անցնենք մեր ուրբան օրություններին։ Ոչ ավել ոչ պակաս Երուսաղեմ պոստն է անդրադարձել հայկական խնդիրներին եւ սկսել է բողոքել Սփյուռքի ակտիվության մասով եւ նրան մեղադրում է Իսրայելի եւ Ադրբեջանի հարաբերությունների մեջ միջամտելու մասով։ Սա գիտեք ինձ ինչա հիշեցնում, այսինքն չէ հուշում, որ հիշում եք Փաշազադեի խոսքերը, որ խաղաղությունը երկու թշնամի ունի։ Մեկը հայ առաքելական եկեղեցին է, մյուսը Սփյուռքը։ Ես կարծում եմ այդ տեքստի մեջ կա նաև Իսրայելի մատը։ Ես տեսնում եմ, որովհետև միջև հիմա հարձակումը տեսնում էինք եկեղեցու վրա, ես անդադ մտածում եի, բայ երբ է սկսվելու Սփյուռքի վրա։ Եվ ինչ ձևով ամենակարևորը։ Եվ Երուսաղեմ պոստը դրան անդրադարձավ։ Իհարկե մեր հայրենակից Ադամ Անուկյանը միանգամից արձագանքել է այդ գրառմանը։ Իմջալոց Ադամ Անուկյանի պատասխանը արգելափակում է Facebook-ը, որը շատ իդեալական, ես կարծացի քաղաքականապես շատ գրագետ, շատ դիպուկ պորտատեղադրում է արել Երուսաղեմ պոստին, փաստերով, ամեն ինչ։ Ինչից է բողոքում Երուսաղեմ պոստը, որ փաստորեն իրենք փորձում են հարաբերություններ հաստատել Հայաստանի եւ Ադրբեջանի հետ, խաղաղություն սահմանել Հայաստանում, այս տարածաշրջանում, եւ դրան ոչնդոտում է հայկական Սփյուռքը, այսինքն իրենց ասելով հայկական լոբիստական խումբը, որ աշխատում Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դե հասկանում եք, որ դա հենց Սփյուռքի նկատում է։ Եվ այսպես, ինչու՞մն է խնդիրը եւ ինչա արձագանքում այդ մասով Ադամ Անուկյանը։ Ասենք դետալներին։ Դե արդեն ասացի, որ դա խանգարում է Իսրայելի մերձեցմանը Ադրբեջանի հետ եւ դա, ասում է, Սփյուռքի կողմից շատ դեստրակտիվ եւ էմոցիոնալ է, ռացիոնալ ոչ մի բան այնտեղ չկա։ Իսկ Ադամ Անուկյանը ուղղակի հիշեցնում է, գիտեք, էմոցիա, բայց օրինակ դուք հենց խախտել եք միջազգային կարգ ու կանոնը եւ ընդունված օրենքներին հակառակ, որ ընդունել է 92 թվականին, որով արգելվում էր Ադրբեջանի զենք վաճառը, դուք զինել եք Ադրբեջանին, դուք օգնել եք Ադրբեջանին նաև 2020 թվականի պատերազմի ժամանակ, եւ ընդ որում եւ հետախուզական տվյալներով, եւ ժամանակակից տեխնոլոգիաներով, եւ զենքերով, եւ ինստրուկտորներով, մի խոսքով շատ մանրամասն հակադարձում է։ Իսրայել Երուսաղեմ պոստը փորձում է արդարանալ, որ գիտեք ինչ, մեր մեջ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ ոչ մի ընդհանուր բան չի կարող լինել, որովհետեւ դրանք մեզանից հեռու են աշխատում այդ երկրները իրար հետ եւ մենք, որ ուզում ենք իմանալ, նույնիսկ կոնֆլիկտներ ունենք իրար հետ, մենք չենք կարող բարեկամ լինել, որին հակադարձում Ադամ Անուկյանը ասում է, այո, բազմաթիվ հակասությունների հետ համաձայն, միևնույն ժամանակ դուք համագործակցում եք էներգետիկ ոլորտում, ռազմական համագործակցության ոլորտում, առևտրում եւ դա չի խանգարում ձեզ նաեւ միակարծիք լինել Հայաստանի ապագայի հարցում։ Ու սա հետաքրքիր է, որ Facebook-ն արգելափակում է պատասխանը։ Ասում գրված է, դուք կարող եք կարդալ Ադամ Անուկյանի էջում հոյակապ պատասխանը գրած։ Հետաքրքիր է, որ Երուսաղեմ պոստը ասում է, ախր Ադրբեջանն ու Թուրքիան ինչ կարող են ընդհանուր բան ունենալ Իսրայելը, դրանք երկուսն էլ ստեղծվել են տարբեր ազգերի դժբախտությունների վրա, իրենց տարածքներում, եւ
Ես ակնկալում էի այստեղ, որ Արամ Մանուկյանը կասեր, ես կասեի, Իսրայելն էլ է ստեղծվել ինձ եղբայրներ։ Հա, Իսրայելն էլ է ստեղծվել պաղեստինցիների դժբախտության վրա եւ պաղեստինցիների տարածքներում, այնպես որ դուք այնքան ընդհանուր բանում եք, այնքան ընդհանուր, միայն ձեր անուններն է տարբեր, բայց համեստորեն այս մասին ասված չի այստեղ։ Եվ անշուշտ ստեղծում է, որ Իսրայելը ակտիվ մասնակից էր եւ քաղաքական հովանավորն էր 2023 թվականի էթնիկ զտման մեջ, որը տեղի ունեցավ Արցախում։ Հա, եւ մեր բոլորիս համար դա պարզ է։ Ես այնքան կուզեի, որ Արամ Մանուկյանի փոխարեն նաեւ այս թեմային անդրադառնալ եւ այս ձևով պատասխաներ հայկական դիվանագիտությունը, հայկական պետությունը ներկայացնողները։ Վստահ եղեք, այդ ժամանակ դրանից հետո եւ Թուրքիան եւ Իսրայելը եւ աշխարհի բոլոր երկրները ոչ թե կնեղանային, կհարցակվեին Հայաստանի վրա, կսկսեին ավելի հարգանքով եւ լուրջ վերաբերվել, լուրջ ուղղակի, հա։ Նայ մի երկրի, որը ասելիք ունի, որը ատամ ունի ցույց տալու, որը ոսկոր ունի, որը ողնաշար ունի, որը ինֆորմացված է, որը կարողանում է նաև պատասխանի, բայց այն ինչ որ Հայաստանից է դուրս գալի, ավելի ճիշտ դուրս չի գալի այն ձայները։ Ստիպում է, որ եւ Երուսաղեմ Պոստը ասի ինչ ուզում է, հələ նեղվի, որ իրենց մերձեցմանը խանգարում է հայկական լոբիստական ընկերությունը, ենթադրում եմ Հայդատի մասին է խոսքը, խանգարում է Վաշինգտոնում։ Ես այստեղ պետք է շնորհակալություն ասեմ Հայդատի, որ ինքը կարողանում է խանգարի այս մերձեցմանը։ Եվ պետք է Հայդատին ասեմ եւ բոլորին ասեմ, որ այս ազդեցությունը, եթե հիմա կա ու դա զգացնել է տալի, շատ շուտով ավելի է մեծանալու, որովհետեւ այն գործողությունները, որ հիմա կատարվում է աշխարհում, բերելու են նրան քիչ-քիչ, եթե ոչ միանգամից, քիչ-քիչ, որ ազդեցությունը Վաշինգտոնում հայկական ավելի է մեծանալու, որովհետեւ թույլատնելու է Իսրայելինը։ Իսկ այն պահին, երբ որ բալանսը փոխվեց, այն ժամանակ, հա, օրինակ Թրամփի աշխատասենյակում չի կարող հայտնվել, ասենք ինչ որ նարեկ, հա, ինչ որ նարկոբարոն Հայաստանից, որը նշանակվել է դեսպան որպես։ Եվ դեսպանների հավաքի ժամանակ սելֆի անելով Թրամփի հետ ներկայացնել դա որպես հանդիպում Թրամփի հետ։ Դուք պատկերացնում եք, ես այնքան նկարներ ունեմ շատ մարդկանց հետ։ Դա ընդհանրապես եղել է ուղակի համագործակցության ժամանակ ֆոտո։ Երբեք ես դա չեմ ցույց տվել։ Ես հանդիպում եմ ունեցել ասենք Դոմինգոյի հետ, կամ ասենք Մուծիի հետ, հա, ասենք ես հանդիպում չեմ ունեցել։ Ես հանդիպել եմ ու մենք ունեցել ենք նկարը եւ այդպես շատ մարդկանց հետ, բայց նրանց համար ոչ մի բան տարբերություն չկա, ցանկացած նկար արդեն քաղաքական հանդիպում Թրամփի հետ, ինչ որ վերադառնանք մեր օրակարգին, իջնելու է քիչ-քիչ եւ հայկական լոբիստական ընկերությունների ձայները ավելի բարձր է հնչելու Վաշինգտոնում, որովհետեւ եթե դա հանկարծ չեղավ, եթե դա հանկարծ չիրականացավ, այս ռեժիմով մենք կորցնել ենք Հայաստանը։ Կորցնել ենք եւ ֆիզիկապես, եւ էկոլոգիապես, եւ ուղղակի ստատուսով, դե ֆակտո մենք կորցնելու ենք, հա, եւ դե յուրե ենք կորցնելու։ Փաշինյան Նիկոլը սկսել է աշխատել արդեն այն սահմանալության վրա, որը Հայաստանի պետականության վերջն է։ Պետք է հասկանանք, որ այս ամեն ինչը կատարվում է տարբեր մասնակիցների կողմից եւ այս կառավարվում է, ղեկավարվում է նույն կետից, ինչպես ես միշտ ասել եմ, այդ երկրի անունն է Իսրայել։ Դուք չմտածեք Իսրայելը ասենց ասեմ, հա, հрьяաներն իմ թշնամիներն են կամ Իսրայելում ապրողները իմ թշնամիները։ Ես լավ ընկերներ ունեմ, որոնց մասին ես ոչ միայն գիտեմ, ես անձամբ եմ ճանաչում, մարդիկ կան, որ ես մասին լսել եմ, լավ հայեր կան, շատ։ Եվ պետք է ասեմ, որ իրանք էլ են այս կարծիքի։ Մեծ մասն է այս կարծիքի։ Չմտածեք, որ Իսրայելում ապրող մարդու համար այս ամեն ինչը, այն ինչ որ հիմա հնչում է իմ եթերում եւ աշխարհում կատարվում իրենց հաճելի է։ Ոչ, որովհետեւ արդյունքում այդ պետությունը գնում է կործանման։
Եվ այնտեղ ապրող քաղաքացին ինչ որ չափով նաև իր պատասխանատվություն ունի նրա համար, ինչ որ կատարվում է Հայաստանում, չնայած ինքը ոչ մի բանով պատասխանատու չի, բայց չէ՞ որ դա կապված է այն երկրի որտեղ ինքը ապրում է։ Այս չի։ Բայց իսկ մեր համար ամենակարևորը ճշմարտությունն է, ես չեմ կարող դրա մասին ուղիղ տեքստով չխոսել։ Այնպեսով տեսանք արդեն կար հարձակում եկեղեցու, մենք գիտեինք ոնց է, թե Սփյուռքին դա ոնց է ազդելու, լսեցինք այսօր, ու ոչ ավել ոչ պակաս այդ Երուսաղեմ պոստից։ Չնայած պատասխանները շատ լավ։ Նայենք, Էրդողանը գոհունակություն է հայտնել հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացի առաջընթացի կապակցությամբ իհարկե։ Ինքը շատ շնորհակալ է եւ Արամ Սարգսյանին, շատ շնորհակալ է եւ Փաշինյան Նիկոլի եւ բոլոր նրանց, ովքեր իրենց ծառայում են, որտեղ մեծ առաջընթաց կա։ Ինքը տենց է ներկայացնում, ու պայքարում եք եկեղեցու դեմ, մենք տեսնում ենք, որ ընդ մարդիկ են գալի օթափողվելու կաթողիկոսների գերեզմանների վրա, նույնիսկ ձեր լավագույն թատրոնների փոխտնօրենները, լավ առաջընթաց է, այո, Էրդողանը գոհ է, շատ գոհ է հայկական ներկայացուցիչներից, իր ներկայացուցիչներից Հայաստանում, ինքը գոհ է, ինքը բարձր է գնահատում բոլորի աշխատանքը այդ տարածքներում, բայց Էրդողանին կարելի է ասել մի բան, այն ինչ որ դու երազում ես, դա մասին երազում էին նաև քո նախնիները, այն ժամանակ հայկական պետականություններ չկար, իսկ դուք հզոր կասկածություն էիք, դա չհաջողվեց, ես շատ կասկածում եմ, որ կհաջողվի նաև հիմա, բայց դու կարաս գոհ լինես, իհարկե, որովհետև դու գոհ լինելու առիթ ունես, իրոք լավ են աշխատում քո համար, բայց բավարար է արդյոք, որ դու վերջնական քո արդյունք ունենաս, ես չեմ կարծում, Եվ դուք հիշում եք, որ ես ամեն անգամ, երբ որ ասել եմ իշխանության մասին, իշխանության ծառայող օլիգարխների մասին, այս մի շեշտել եմ, որ իշխանությունը ի ձեռն է կենտրոնացել մի քանի օլիգարխների եւ դրանց ձեռքով քանդում է ուղղակի Հայաստանը ոնց հնարավոր է եւ որ ասում է դրանց մեջ է Լֆիկը, Կրզոն, Արսենյան Գուգոն, որ հիմա դեսպանը, դե դրանց հետ կարելի է նշել նաեւ Արամ Սարգսյանին, Վազգենի քրոջը եւ այսօր իմացանք, որ փաստորեն երկրորդ գործարարը, որ ադրբեջանական բենզինը վաճառելու, դա Լիֆիկն է, Սամվել Ալեքսանյանը, իսկ կասկած չունեի, որ նա չի խորշելու արյան վրա փող աշխատելու, որովհետև ինչպես է իր կյանքն ու գործունեությունը բիզնեսը սկսել Սամվել Ալեքսանյանը, նույն արյան վրա, սպանություններ, առևանգումներ, խոշտանգումներ, նույն արյան վրա, ու այս կարգի ինչպես Կրզոն, ու այս կարգի մարդկանց համար ադուն ինչ գնա, ինչ գին ունի, եթե այնտեղ կա փող, չէ՞ որ ամեն ինչ արվել է փողի համար, չէ՞ որ այդ ամեն ինչը արվել է փողի համար, հիմա մի հոգու արյունաթափել, թե 1000 հոգու արյունաթափել, փաստորեն սա էլ իրենց համար նշանակություն չունի, թե մի հոգու արյունափող թափվել, բայց երկիրը մնացել է տեղում, թե երկիրն էլ ենք հետը կորցրել, սա էլ նշանակություն չունի, հիմա ես ուզում եմ մեր ժողովրդի հետ խոսել անկեղծ, մենք գիտենք, չէ՞ որ եւ Կրզոն, це փաստա, եւ Սամվել Ալեքսանյանը, Սիթիների տերը, երկուսն էլ կանած ամենաբարձր ծառերից, ես երեք ասեցի, միզում են մեր բոլորի դեմքին եւ երրաբոլորի վրա, բարի իրական իմաստով, մենք հակադարձելու բան ունենք, առնվազն գոնե դուք կարող եք այդ ծառայություններից էլ չօգտվել, այն ինչ որ կապված է Սիթիների հետ, այն ինչ որ կապված է Կրզոյի հետ, իր բանկերի, իր չգիտեմ, ինչ ունի դա Հայաստանում, առնվազն գիտեք իր բանկը, դե առնվազն գիտեք գոնե, չեմ ասում բենզալոցակայանները, գիտեք գոնե Սիթին, կարող եք իրանց ցույց տալ ուղղակի, որ դուք թույլ չեք տա, որ ձեր դեմքին միզեն, կարելի է, որովհետև ես անկեղծ եմ ասում,
Այսօրվանից ով մտավ City առևտուր անելու, ինքը ընդունում է, որ իր վրա կարելի է այտենց գործողություն կատարել։ Չեմ ուզում այդ բառն ասել։ Ով գնեց այդ թուրքական նավթը, ով օգտվեց դրանց ծառայություններից, նշանակում է ինքը ուղղակի իրավունք չունի երկիր ունենալ, որովհետև իրավունք չունի երկիր ունենալ մի մարդ, որ արժանապատվություն չունի, արա իր երեխաունը պատրաստա վաճառը։ Ես չեմ ափսոսում ոչ մի արած գործ, որ միջև արվել է այդ մասսային փրկելու համար թաղանից։ Բայց եթե չհաջողվեց փրկել, ես չեմ ափսոսա, որ դրանք գնացին մտան յաթաղանի տակ։ Այսքան չեմ ափսոսա ես։ Որովհետև դա եղել է իրենց ընտրությունը, ոչ թե իմ թուլությունը կամ ձեր թուլությունը, որ մենք չենք կարողացել իրենց օգնել։ Մենք անում ենք անհնարինը, բայց մենք չենք կարող իրանց տեղ ապրել արժանապատիվ։ Մենք չենք կարող մարդավարի, չասեմ, մարդու նման ապրել էլի։ Մարդու նման։ Իդեպ, եթե գնահատում եք այն ինչ որ կատարվում է, օգնեք ալիքին։ Ֆինանսական բոլոր հնարավորությունները կա փոխանցումների համար եւ ամենակարևորը տարածեք։ Այսօր իմ համար խոսելը շատ դժվար է։ Եվ այս գրզոներին, այս լաֆիկներին ուզում եմ այս նյութը ցույց տալ հայերեն տարբերակով, մանրամասն։ Որ դուք տեսնեք իրենք իրենց թուրքերին ոնց են վերաբերվում։ Երբ որ բանը հասնում է հողին ու ձեզ ինչ են անելու, երբ որ այդ հնարավորությունը ունեցա։ Ես իմ ուղղակի ձայնը կանջատեմ, որովհետև թուրքական երաժշտությունը չեմ ուզում։ Ես կկարդամ տեքստը ձեր համար։ 2 ամուսիններ գրում են. հարգելի նախագահ, բոլոր այս մեր գործարաններն ու արշարժ գույքը Լեյլա Ալիևայի անունն օգտագործելով խլվել են մեր ձեռքից։ Մեր հարգելի Ռեջեփ Թայիպ Էրդողան, մենք Ղարաբաղյան հաղթանակից հետո Ղարաբաղը վերականգնելու համար հրավիրված ֆինանսական թուրքական կազմակերպություններից մեկն ենք։ Մեր ընկերությունը Քելբաջար եւ Լաչին քաղաքներում դպրոցներ, հյուրանոցներ, հիվանդանոցներ, զինվորական զորամասեր է կառուցել։ Ընդհանուր թվով 40 անուն շենք, շնորհակալություն։ Այդ շենքերի 60-ներն անձամբ հարգելի Իլհամ Ալիևն ու Մեհդիբան Ալիևան են մասնակցել, եկել են բացել են։ Հարգելի նախագահ, բոլոր այս մեր գործարաններն ու անշարժ գույքը Լեյլա Ալիևի անունը օգտագործելով խլվել են մեզանից։ Արդեն 2 տարի ապարդյուն դիմում ենք ադրբեջանական պատկան մարմիններին, դեռևս ոչ մի արձագանք չկա։ Իրավիճակի մասին տեղեկացրել ենք նաև Ադրբեջանում Թուրքիայի դեսպան, դեսպանի մի խոսքով։ Դեսպանը վախեցավ եւ մեզ ասաց. հանգիստ մնացեք, թե չէ ադրբեջանցիները իմ անունն էլ կվարկաբեկեն։ Պարզը։ Պարոն նախագահ, ինչ որ կեղծ ոստիկաններ մտան մեր տուն, ասում է, ներխուժեցին եւ ապօրինի խուզարկություն կատարեցին։ Մեր տնից, այսինքն թուրք գործարարների տնից, գործարարների տնից ինչ արեցին, չհասեցի կարդալ, թուրք գործարարների տնից զենք հանեցին, զենք ենք տտանում։ Մեզ հետ այնպիսի բաներ արեցին, որ նույնիսկ հայի հետ այդպես չեն վարվում։ Այսինքն իրենց համար նորմալ է, որ հայի հետ կարելի է վարվել, բայց իրենց հետ ասում ավելի վատ են վարվել, որ նույնիսկ հայի հետ այդպես չեն վարվում։ Գրզո եւ լֆիկ։ Դուք պատկերացնում եք ինչ ա լինելու ձեզ հետ այն օրը։ Եթե իրոք իրականանա ձեր երազանքը եւ ըստ ձեր գործողությունների արդյունքի դուք հայտնվեք թուրքական իշխանության տակ։
Կարող եք պատկերացնել դա։ Եթե ես ոչ, ասենք, եթե մենք ոչ մի բան չկարողանանք փոխենք, դա կատարվելու է։ Ու ես նստելու եմ նայում ինչա կատարվում, ձեզ է։ Եվ վերջում ավելացում եմ, որ մենք ձեզանից օգնություն ենք ուզում։ Բա դուք ումից եք ուզելու օգնություն։ Իրանք ասանք իրաց պրեզիդենտ ունեն։ Դուք ումից եք ուզելու օգնություն։ Սա է պատահելու բոլոր նրանց հետ, ովքեր երկիրը տանում են թուրքացուն։ Բա մեզանից հասնում է ասելը ու ամեն ինչ անել, որ դա չլինի։ Եթե ուժներս չպատեց եւ դա իրականացավ, ձերը լինելու է այն մինիմում, ինչ որ եղել է այս երկու գործարարների հետ, ամուսինների հետ, որոնք նշում են, որ նույնիսկ հայերի հետ է պետք է բարի։ Իսկ ինչ է պատրաստում մեր հետ անել, ես ուզում եմ նորից կարդալ երկու Ալիևների, հայրեբորթի Ալիևների խոսքը։ Առաջինը կարդում եմ Փաշազադեի խոսքը։ Կառավարությունը եւ ես անձամբ հանգել ենք այն ես համոզման, որ պատմական Հայաստանը եւ իրական Հայաստանը ոչ միայն համատեղելի չեն, այլ նաեւ հակոտնյա են միմյանց։ Բա իրանք մտածել են վիճվածքներով ու եկել են այդ եզրակացության։ Նույնիսկ լրջագույն սպառնալիքներ են ստեղծում մեկը մյուսի համար, հա։ Հիմա Ալիևը իրական Հայաստանի առասպելականի միջև պետք է տարբերություն լինի։ Ասում են պատմական, բայց ես դա անվանում եմ առասպելական, քանի որ պատմությունը չպետք է ենթարկվի շարժման։ Այսինքն սա այս տականքը գոնե ընդունում է, որ դա պատմությունն է, դա կա։ Այսպիսով նրանք պատմության մասին առասպելներ ստեղծեցին։ Երկու եղբոր համատեղ հայտարարությունն է։ Երկու եղբայր միասին վախենում են պատմական ժառանգությունից, որովհետև սա է, որ հանգիստ չի տալիս դևերին։ Հայը հիշելով իր պատմական ժառանգության մասին, հա, երբեմն կոտորվելուց հետո նույնիսկ հառնում է մոխիրներից եւ սկսում է ուզել իր ուզածը, էլի պահանջում է։ Ամերիկայում լինի, Ֆրանսիայում, Եգիպտոսում, թե Հայաստանում։ Եվ սրանց երկուսի բանն է, երազանքն է, դա իսպար ալմատախիլան է։ Դրա համար օգտագործում են բոլոր հնարավոր միջոցները, նաև անհայրենիք հարուստ բոմժերին, ինչպեսին գրզոնը, լֆիկնը եւ մնացածները։ Եվ դրա համար օգտագործում են բոլոր հնարավոր գործիքակազմը։ Այսպիսի գործիքակազմեր կային նախկինում, ով ապրել է սովետական միության վերջի տարիները եւ մի քիչ նայեք, այսպես գործիքակազմեր կային, նայեք։ Էսի սովետական վերջի շրջանի Տիկին Լուսյանը, նայեք։ Ինքը ձեզ հիմա գիպնոզի է ենթարկում։ Բոլոր գործիքները ընդունելի է։ Երեք ուղղակի որ Տիկին Լուսյանին տեսա, որ դեմքը պլաստմասից էր դառել։ Անհասկանալի պատճառներով հիշեցի, որ այս Տիկին Լուսյաներ սովետական միությունն էր օգտագործում իր գոյության վերջի ընթացքում։ Որը նշանակում է մի բան, երբ որ սպառվում են բոլոր գործիքները, ասպարեզ են ներկվում այսպիսի, նայեք, ինքը հիմա ձեզ գիպնոզ անում, նայեք։ Հա։ Ու գիտեք, որ միլիոնները հավատում էին սրան։ Էկրանից են կողմ ընկնում էին բանի, ցնցումների մեջ։ Երկուսն էլ հոգեվարքի մասին է հուշում։ Երկու դեպքներ։ Սովետական միության վաղճանը, երբ որ սրանց էին օգտագործում, եւ այսօրվա Տիկին Լուսյանները, որոնք կանխատեսում են, որ Ալիևը ոչնչանալու է, բայց ոնց որ թե Փաշինյան Նիկոլը լավ է։ Փաշինյան Նիկոլը լավ է, բայց լավ չի օգտագործված եւ դեր շպրտված շիշ բռնողը։ Չէ որ ինքը ամեն ինչ արել էր, որ շիշը ապահով հասներ տեղ։ Ինքը բռնել էր հնարավոր բոլոր շշերը, ինքը ծառայել էր բոլոր հնարավոր ձևերով, հա, բոլոր հնարավոր հանցանքները իր վրա էր վերցրել։
իրականացնել այդ ում պետք է գնդակահարելու process-ները, ջարդելու process-ները։ Եվ այսօր ասում եմ, ես բողոք հարկելու եմ ԿՊ վարչության որոշումը։ Բողոք հարկել։ Հետաքրքիր է որ դատարանում։ Որ այն դատարանում, որ քեզ քո կիլերներին չի ձերբակալել, լուրջ այդ որ դատարան ունենայիր, քեզ որոնց պետք է ձերբակալած լինեին։ Քո կիլերներով անդերձ։ Հիմա այդ չդատարանները դու բան ես ուզում բողոքարկես։ Դաժանա գուցե հավատալը շիշ բռնող։ Բայց տենց է։ Երբ որ դու ժողովրդի եւ շշի Նիկոլի շշի մեջ ընտրում ես Նիկոլի շիշը, հա, այդպես ձեռդ ամնում, որպես հիշողություն եւ կդզվում ես համ Նիկոլից, համ ժողովրդից։ Թե ինչա լինելու դրանից հետո քո ճակատագիրը, այդ էլ թող այդ տղեկը որոշեն, որոնց բարեկամներին կյանքից խլել եք, զրկել եք ավելի ճիշտ։ Եվ ոչ միայն կյանքից եք զրկել։ Հա, տենց է։ Ցանկացած օգտագործողի պետք է պատրաստ լինի, որ մի օր այս կարգավիճակում լինելու, որովհետև բոլորի ճակատագիրն է սա։ Սա դասական բանն է, քաղաքականությունն է, այն ինչ դուք եք ասում քաղաքականություն, էլի։ Եվ այս օգտագործված շպրտացին նորից հետ են բերում։ Կապիկ Հայկոյի նորից բերում են մեջտեղ հիմա 26-ի ընտրությունների համար։ Դե քաղաքապետի ընտրությունները Սարգին անցավ Ավինյանը, հիմա է ժամանակն է, չէ, 26-ի։ Ո՞ք ինձ հետաքրքիր է, էլի։ Հայաստանում լուրջ մարդ կա, որ մտածում է, ուսան կարելի է հավատալ, ցայն տալ։ Գիտեք, այս վերջերս մի հատ խոսք կարդացի, չէ, որ ուժեղ մարդիկ վիրավորվում են ստից, որ իրաց մոտ սուտ ես խոսում, իրանք նեղանում են։ Թույլ մարդիկ նեղանում են ճշմարտությունից։ Այսինքն, այս կարգի լկտի բաներից, օրինակ ես նեղում եմ։ Դուք լուրջ մտածում եք, որ Հայաստանում այսքան ապուշ կա, որ սպասում է Հայկոն, երբ հավետադառնալու քաղաքական ասած, որ շարունակի իր կապիկությունը։ Ձեզ պատմեմ Անուշի մասին, որ 85 տվից ծնված է։ Այս գեղեցկուի հայուի 85 տվից ծնված 3 երեխաների մայր։ Մասնակցել է 20 թվականի պատերազմին, կամավոր է գնացել ճակատ։ Իսկ 26 թվականին Սև լիշներ պաշտպանում ջերմուկը, որը Նիկոլա հանձնեց։ Հայ է։ Հայ է, ինքն է հայ։ Ու սպանվեց, 3 երեխա մնացին որ հետո ասեին, մենք խաղաղություն ենք ուզում, ուր եք գնացել։ Երևի այդ ասողները ենթադրում են, որ Անուշը իր երեխեքի համար խաղաղություն չէր ուզում։ Հա, ինքը երեխեքի համար պատերազմ էր ուզում, դա համար էր գնացել երկիրը պաշտպանում։ Չէ, տխմարն էր։ Անուշը ուղղակի տարբերություն ձեզ հասկանում էր, որ եթե ուզում ես երեխեքդ խաղաղ ապրեն, եթե մարդ չի մնաց, դու պետք է զենքը ձեռքդ վերցնես։ Իմ այդ հարցաքննությունը տևել է, ես ասեմ, ինչ կես ժամից 15 րոպե, 3 ժամ։ Գործարար Սամվել Կարապետյանի խոսքերը վերլուծելու մասնագիտական կարծիք տալու համար բանասիրական գիտությունների թեկնածու դոցենտ Նարինե Դիլբարյանին կանչել են քննչական։ Ինձ հետաքրքրում են, թե ինձ ուղղորդել են, անկեղծ ասեմ, գիտեք, ինձ համար դա շատ վիրավորական էր։ Քանի որ ես միշտ եղել եմ ցանկացած ուժեղ մարդու համար, որ իրանց բան են ասում, վիրավորական է։ Բայց քննչականի համար ինչ է։ Քննչականի համար վիրավորվել բան չկա, իրանց եւ ուղղորդում են, եւ հրամայում են, ինչ պետք է այդ պահին անում են, իրանք սահմաններ չունեն, դա մեր չեն մտածում, որ այդպես բան ասելով մարդին կարելի է վիրավորել։ հայոց եկեղեցու կողքին ու հայ ժողովրդի կողքին ունենալու եմ անմիջական մասնակցություն, եթե չհաջողվի քաղաքական գործիչներին
Ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցել այդ ամեն ինչին։ Արդյոք Սամվել Կարապետյանի այս խոսքերում կոչ կա։ Կարապետյանի պաշտպանական խմբից Ռուբեն Հակոբյանը դիմել է գրականագետներին ու լեզվաբանին, որ մասնագիտական կարծիք հայտնեն։ Քննչական կոմիտեն եկեղեցու պաշտպանության մասին այս մեկնաբանությունը ներկայացնում է իշխանությունը զավթելու կոչ ու բանտարկել է գործարարին։ Ես ներկայացրել եմ կարծիք, որտեղ լեզվաբանորեն հիմնավորել եմ, որ խոսքային այդ շղթան շարահյուսական եւ ձևաբանական ու ոճաբանական տեսանկյունից չի ենթադրում կոչ, այսինքն չի ենթադրում երկրորդ կողմի արկայություն, որը կդիմի ինչ-որ գործողությունների, ինչը հետագայում մեղսագրվել է իրեն։ Լեզվաբան Նարինե Դիլբարյանը կարծել է, թե Կարապետյանի գործը քննող 53 հոգանոց խմբին հետաքրքրում է, թե ինքը որ հեղինակ Կարապետյանի գործը քննող 53 հոգանոց խումբ։ Հայաստանում էլ գործ չկար քննելու։ Հայաստանում հանցագործություններ չկան, բոլորը պարապ են։ Կարապետյանի գործը քննում է 53 հոգանոց խումբ։ Պատկերացնում եք Հայաստանի բյուջեն այդ ինչա։ Որ մի հոգու գործը 53 քննիչ է քննում։ Բարձր աշխատավարձներով, օֆիսներով, ծառայողական մեքենաներով։ Ճոխ։ Դուք հասկանում եք Հայաստանի բյուջեն ինչին է գնում, որ Սամվել Կարապետյանի գործը, այս հայտարարությունը, որ հանցակազմի ընդհանրապես գոյություն չունի, հետո մի հատ էլ վերլուծողին ասում են, կարող է հանցագործես։ Սխալ ես վերլուծում, չես ուզում, որ մենք դատենք, չես ուզում ասես, ինչ որ մարդը չի ասել։ ների ու գիտնականների աշխատանքներից է օգտվել մասնագիտական եզրակացությունը գրելիս։ Արդյոք օբյեկտիվ է ու դոցենտ Դիլբարյանը ցանկը կազմած ներկայացել է քննչական կարծիքի բովանդակության հատվածն ասում է րոպեներ է տևել, ժամերը քննիչները նվիրել են բոլորովին ուրիշ բանի։ Բաղադրիչ է, որը կարող էր ենթադրենք հետաքրքրել քննչական կոմիտեին, թե ինչպիսի գրականություն կա այդպիսի վերլուծությունների համար, չափազանց փոքր էր։ Մնացածը վերաբերում այնպիսի հարցեր էին, որի միջոցով քեզ փորձում էին, չգիտեմ, համոզել կամ որ դու թերի կարծիք ես տվել, կամ քեզ վրա ճնշում է գործադրվել։ Լեզվաբանին փորձել են համոզել, որ այդ կարծիքը ուղղորդված է գրել։ Նախաքննական գաղտնիքի պարտադրանքով Նարինե Դիլբարյանը հիմա ավելի մանրամասն չի կարող պատմել։ Իմ ամբողջ կյանքում պաշտպանել եմ օրենքը, իրավունքը եւ մարդկանց։ Ու ծիծաղելի էր, էլի, երբ ինձ ուզում էին համոզեին տարբեր բառաշրջումներով, շրջասույթներով, փոխաբերություններով, որ ինձ վրա ճնշում են գործադրել կամ ինձ ուղղորդել են։ Գիտեք, Ես բոլորդ գիտեք, որ Սամվել Կարապետյանի ես ֆանը չեմ ընդհանրապես։ Բայց իմ համար միևնույն չի Հայաստանում աշխատում օրենքը, թե չէ։ Իմ համար միևնույն չի ինչ է կատարվում։ Իմ համար միևնույն չի նույնիսկ մասնագետների, որոնք եզրակացություններ են տալիս, ովքեր ինչ եզրակացություններ են տալիս, իրենց հետ ինչ է կատարվում եզրակացություններ տալուց հետո։ Որովհետև եթե մենք ուզում ենք ապրենք մի երկրում ապահով հանգիստ գալ մեր երեխաների համար, այդ երկրում պետք է աշխատեն օրենքներ։ Հայաստանում չի աշխատում օրենքները, Հայաստանը պետություն չի։ Ու դա մասնամբ նաև մեր մեղավորությունն է, որովհետև եթե մենք մեզանից իհարկե շատերը կան, հիմա կմտածեն, եթե դա վերաբերվում է Սամվել Կարապետյանին, քանի որ ինքը ռուսական կողմնորոշում ունի, ռուսական բիզնեսմեն է, իր կապիտալը կուտակվել է, վերջ իր հետ կարելի է անել ինչ ուզում են։ Վերջ։ Ու սենց բանը պետություն են կառուցել։ Չէ, դա անառակություն է։ Դա անառակություն է։ Անառակություն, երբ որ դու ճշմարտությունը իրականությունը սկսում ես սակարկել։ Անառակություն է, ուրիշ ինչ ասեմ։ Եվ հիշում եք Սոնային սպանելու դեպքը։ Առ այսօր մեղավորները բացահայտված չեն եւ սպանող վարորդի որոշումը, որ սահմանել էին իր պատիժը 1.5 տարի սպանելու համար, մարդիկ ըղի կնոջ սպանելու համար։ Նույնիսկ ինքը աշխատանքից ազատված չի, ինքը շարունակում աշխատել։ Գիտեք ինչի։ Որովհետև էդի Նիկոլ Փաշինյանի շարասունը չէ, էդի վարչապետի շարասունը։ Նիկոլ ասել է սպանեք եւ դուք պրոբլեմ չունեք։ Ապացուցեք ուզում հեսա։ Ով հիմա մարդ սպանի, նույնիսկ եթե անհրաժեշտություն չի եղել դրանում, ինքը պրոբլեմ չունի։ Սպանեք, ջարդեք, ինչ ուզում եք արեք։ Ես ձեզ
կանաչ լույս եմ տալի, մենակ ես մնամ իշխանության։ Ուզում եք դուք անպատիժ սպանեք, անպատիժ ջարդեք, թալանեք, ուզում եք, ես պետք է մնամ վարչապետ։ Միջև հիմա սելա 3 տարի։ Չկա մեղավորը։ Չկա բացատրություն, չկա, սպանողն է դեռ աշխատում է։ Զգզգում են, որ ասում է վաղեմության ժամկետ ունի սա 2027-ին լրանում է 5 տարի, բայց փակին գնա։ Պատասխանատու ինչ են ասում։ Դե 2 տարի կզգզգենք, փակին կգնայի։ Պարզա։ Պարզան չէ նշանակում Փաշինյան Նիկոլի կառավարություն։ Ես նույնց եմ ասում։ Ես ուզում եմ տեսնել բոլորին նրանց ճակատագրերը, ովքեր աջակցում են Փաշինյան Նիկոլին։ Սա որպես հետազոտող եմ ուզում տեսնել։ Ես ուզում եմ մանրամասն տեսնել ով ոնց է քայքայվում, ով ոնց է պատասխան տալիս այս ամեն ինչի համար, իր կյանքով մեկ, երեխեքով, բանով, բոլոր մանրամասները ես ուզում եմ իմանամ, մի հատ գիրք գրեմ մանրամասներով, sense օրերով, ժամերով, որ տպագրվի բոլոր լեզուներով, որ ամեն մարդ, ամեն երկրում հասկանա մի բան, երբ որ դու սատանի հետ բարև ես տալի, ձեռնել սեղմած ուզում ես գնաս առաջ իր օրենքներով։ Պատրաստների սա պատասխանները տա։ Տարբեր ձևերով, ձևերը այնքան տարբեր են։ Սա լսենք։ Ռուբեն Ռուբինյան, դուք ասում եք, որ չեք սովորել Թուրքիայում։ Ես Թուրքիայում երբեք չեմ սովորել։ Ես սովորել եմ 3 երկրում։ Հայաստանում, որտեղ ավարտել եմ ԵՊՀ-ն, Անգլիայում, որտեղ մագիստրատուրա եմ ավարտել, եւ Լեհաստանում, այսինքն ավարտել եմ 3 համալսարան, 3 երկրում եւ Թուրքիան դրանց թվում չի։ Ինչ է նշանակում ԱՊՀ-ում։ ԱՊՀ-ում դες բան կա։ Դա լսենք, էլի կարող ես սխալ ասել։ Հայաստանում, որտեղ ավարտել եմ ԵՊՀ-ն, Անգլիայում, որտեղ մագիստրատուրա Անգլիայում եմ ավարտել եւ Լեհաստանում, այսինքն ավարտել եմ 3 համալսարան, 3 երկրում եւ Թուրքիան դրանց թվում չի։ Okay։ Տեսեք, ԱԺ-ի պաշտոնական էջում ձեր իսկ կողմից տրված ինքնակենսագրականի մեջ կա այսպիսի միտող. 2017-ից 18 թվականներին զբաղվել եք գիտական գործունեությամբ։ Թե ինչ գիտական գործունեություն է, որտեղ եւ ինչ պայմաններում բացակայում է, չհաշված են փաստին, որ նախորդ տարիներում բավականին մանրամասորեն ներկայացրել եք որտեղ եք սովորել եւ ինչ եք արել։ Տեսեք, քանի որ այսպիսի մի ասացված կա ժողովրդական, ասում են ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 10 անգամ լսել, այդ իսկ պատճառով ես սկրինը կտեղադրեմ, լիքն էլ կտեղադրեմ մեկնաբանություններում, դուք Ստամբուլի Սաբանջը համալսարանում զբաղվել եք ինչ-որ գիտական գործունեությամբ եւ ինչ գիտական գործունեություն է դեռ պարզ չի, փուսամ դուք կմեկնաբանեք։ Տեսեք, առհասարակ սուտ խոսելը լավ բան չի, առավել ևս քաղաքական գործ չի համար լավ բան չի, եւ երբ ձեր օպոնենտը խոսում է ճիշտ եւ ճշտի մասին, անվանարկելը լավ բան չի, Ռուբեն Ռուբինյան։ Հա, իդեպ, մի բան էլ ասեմ, երբ հայաստանցիները գնում են Թուրքիա աշխատելու, գտնվում են թուրքական հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում։ Դուք 17-18 թվականներին գիտական աշխատանքներով եք զբաղված եղել Թուրքիայում։ Տենց էլ հարց մնաց, թե ինչ որ դուք եղել եք նրանց ուշադրության կենտրոնում, թե չէ, եւ առավել քան հարց մնաց, թե ինչպես ստացվեց, որ վերադառնալուց հետո դուք եղաք հայ-թուրքական հարաբերությունների բանագնաց։ Ես թվում է, որտեղ ոչ մի հարց էլ չկա։ Բոլորովին դա հարց չկա, ամեն ինչ բաց։ Ինչ հարց։ Գուրգեն Յանիգյան, պատմությունը մեզ կփաստե, որ խոսքերը անիմաստ են, եթե արդարությունը չի պաշտպանի ուժով, որևէ ցեղի ազատությունը չի տրվի ոսկե պնակի վրա։
Սա նա մասին է, որ եթե դուք արդարությունը պատրաստ չեք պաշտպանել ուժով, հարգելի ընկերներ, ոսկե պնակի վրա դա մեզ չի տրվելու։ Արդարությունը տես բան է։ Ինքը կարիք ունի պաշտպանվելու։ Պաշտպանողների կարիք ունի։ Ու երբեմն այդ պաշտպանելը կարիք ունի նաև ուժի գործադրումով։ Եթե մենք դա չենք անելու, մենք դա պատրաստ չենք, մեզ ազատություն ոչ մեկ չի տալու։ Լույս ոչ մեկ չի տալու։ Ես ուզում եմ տեսնեմ են վառվող բենզալացակայանները։ Ես ուզում եմ տեսնեմ են բանկրոտ դարձած օլիգարխներին։ Ես ուզում եմ տեսնեմ են ակտիվ իրա գումարով, իրա ծախսած փողով քաղաքականություն իրականացնող մարդուն, տեսեք, ստե ուժ հոպետ չի կիրառել։ Պետք է այդ գումարը ճիշտ տեղում ծախսել, ճիշտ տեղում, այդ բակային խանութներում կատարեք ձեր գնումները։ Մի հարստացեք այդ օլիգարխներին։ Մի գնեք այդ բենզինը թող մնա իրենց մոտ։ Եթե չեք կարողանում դա վառել, հասկանում եք։ Սա էլ ուժ է, փողի ճիշտ ծախսելը ուժ է։ Որովհետև այս ամեն ինչ էս փողի համար է արվում։ Այն ամեն մեկից գրպանում գտնվող 1000 դրամը ուժ է, դա ձեր ուժն է, ձեր չափով ձեր ուժն է։ Հիմա դուք դա ո՞նց եք կիրառում ձեր ուժը։ Այդքանով էլ պայմանավորված է, թե դուք ինչ եք անում ձեր համար։ Դուք դա ձեր համար եք կիրառում այդ ուժը, թե թշնամու համար։ Շատի փոքրի խնդիր չկա, ձեր ունեցածով պետք է անեք։ Եթե կանենք, կունենանք պետություն, եթե չէ, չեմ ուզում շարունակել։ Էդգար Համբարձումյանն էլ լավ, ես չգիտեմ, որ ինքը ռեժիսոր է, բայց հետաքրքիր բան է, պատրաստել նյութ ուզում ձեզ ցույց տա։ Ու այդպես ֆիլմը վերջանում է։ Ու համեմատելով Սութին Նիկոլի զոմբիները հարձակվել էին Մայր Սուրբ Աթոռ Էջմիածին, պատարակ բղծելու, Էջմիածինը բղծելու, ու այնտեղ նաև աչքի ընկավ մի մարդ Վրեժ Դուրգարյանը, որը օպերայի թատրոնի փոխտնօրենն է, Կարեն Դուրգարյանի տնօրենի եղբայրը։ Լսենք, թե ինչպես է Կարեն Դուրգարյանը արդարացնում իր եղբորը։ Եվ իմ եղբայրը փորձել է բարձրանալ, որպեսզի գոնե մի քիչ կարողանա օդափոխվի։ Օդափոխության էր եկել։ Ուրեմն 95-ից 2000 թվականը ես սովորում էի Տիգրան Լևոնյանի արվեստանոցում, օպերային թատրոնի ռեժիսոր որպես։ 5 տարի ես օպերային թատրոնում եմ եղել, տեսնեմ թե ինչպես է Տիգրան Լևոնյանը պայացի բեմադրում, Կարմեն եւ այլն։ Ու այդ ժամանակ չգիտեմ ինչու Տիգրան Լևոնյանը որոշում է ֆիլմ նկարել Մեծապատիվ մոռացկաները։ Ֆիլմ, որտեղ այդ օրվա իշխանությունը, նախարարությունը փող է մուրում մեծահարուստից։ Այն ժամանակ մշակույթի նախարարությունը դեմ էր, որպեսզի այդ ֆիլմը նկարվի ամեն ձև, ասում էին պետք չի որ նկարես, բայց վերջի վերջո Տիգրան Լևոնյանը ավարտին հասցրեց այդ ֆիլմը։ Էկոնոմիկայի բաժին, առողջապահության բաժին, մշակույթի բաժին, հասարակած տան տնօրեն, ռեկետ, արդարադատության բաժին։ Սա էլ մեր գաղտնի գործակալն է։ Բարի եկեք։ Մի խոսքով ֆիլմն է մասին, թե ոնց են նախարարները փող մուրում, փողի մեռած են։ Մշակույթի նախարարությունը շատ դժգոհ էր, որ այս ֆիլմը նկարել են, ու Տիգրան Լևոնյանին օպերայի գեղարվեստական ղեկավար լինելուց ազատեցին գործից։ Ու այս ժամանակ ասում եմ, դե ինչին էր պետք գնաց այդ ֆիլմը նկարեց, իր համար նորմալ օպերաներ էր բեմադրում։ Ու հիմա այսքան տարի անցնելով, տեսնելով մեր մշակույթի նախարարությունը, որ իրանց միջև այժմ էլ պետք չեն Տիգրան Լևոնյանի պես մարդիկ։ Իրանց պետք են հավատարիմ շնիկներ, որ կատարում են իրենց տնային աշխատանքները։ Ու վերջի վերջո, ես հիմա ուզում եմ հիշեմ ինչի մասն էր այդ ֆիլմը, որ Տիգրան Լևոնյանը գնաց այդ զոհաբերության, այս ֆիլմը նկարեց ու գործից ազատվեց։ Ֆիլմը նրա մասին էր, որ Աստծո կողմից ուղարկվում է մարդ, որը հայ ազգին բերում է 10 պատվիրաններ, բայց ժողովրդին պետք չի լինում այդ 10 պատվիրաններն։ Ասում է դու մեզ փող տու, փող, ոչ թե 10 պատվիրաններ։ Ու հարցակում են այս մարդու վրա, որ հոշոտեն։ Բայց մարդն ասում ախպեր ջան, այս 10 պատվիրանները հայ ազգին շատ մեծ փորձություններից է փրկել, հիմա էլ կփրկի։ Ու այդպես ֆիլմը վերջանում է։ Ու համեմատելով
Ես այսօր ուզում էի մտովի հիշեի, թե մինչև որ թվականներն էր Տիգրան Լևոնյանը փաստորեն ղեկավար էր, որպես գլխավոր ռեժիսոր, նայեցի կենսագրության մեջ մինչև 99 թվականն է։ Դա բնականաբար ինձ այդ ժամանակ էլի ով էր եղել նախարար։ Գնացի նույն հերթականությամբ, պարզվեց, որ Ռոլանդ Շարոյանը, որը նշանակվել է նախարար 98 թվականից, արդեն վարչապետ Ռոբերտ Քոչարյանի կողմից, ինքն էլ ազատել։ Սա ուղղակի ոդիմանակ է։ Ոդիմանակ ասենք, այս ֆիլմին ով էր դեմ եւ ով էր այդ ժամանակվա մշակույթի նախարարը, որ ազատել է աշխատանքից։ Նույն Ռոլան Շարոյանն էր, որ Արամ Ասատրյանի վաստակավոր արտիստի կոչում տվեց։ Արամ Ասատրյանի վաստակավոր արտիստի կոչում է տալիս եւ աշխատանքից հեռացնում է Տիգրան Լևոնյանին։ Տիգրան Լևոնյանը գիտեր, որ պետք է կարող է հանեն աշխատանքից, բայց ինքը նկարել է փաստացի այս ֆիլմը, որովհետեւ ինքը Գոհար Գասպարյանի ամուսինն էր։ Այն Գոհարի, որ ինքը պայման դրեց սովետական միության Արչև, որ եթե ես պիտի գնամ Թուրքիա, ես անպայման գրուն կպիտի երկիմ, որ դրանք իմանան իմ ժողովրդի, հիշեն իմ ժողովրդի հետ ինչ են արել։ Դե բնականաբար ով էին այդ ժամանակվա ղեկավարները, որոնցից պետք է վախենար Տիգրանը։ Համատում եք, զգացիք չէ տարբերություն ասենք, սովետական այդ կասեցին, Հայաստան։ Մարդ եկել է փողն ա բերե, գիրն ա բերե, ճանապարհն ա բերե, ասում են չէ, մեզ ճանապարհը պետք չի, փող տուր։ Ապետ փող տուր, մեզ փող ապետ, ինչ ճանապարհ, ինչ ճշմարտություն։ Մեկը կարող է ինձ համոզի, որ այսօրվա մեր արդյունքը, այսօրվա հենց դա չի։ Որ մարդիկ ճիշտ ճանապարհի փոխարեն ընտրեցին փողը եւ եկան հասան կետողության այս վիճակին։ Կարա մեկը ասի, չէ, գալիս չի։ Բոլոր դժբախտությունները գալիս են տեղից։ Դա ման եմ ասում, ձեր գրպանի փողը ձեր ուժն է։ Ձեր ուժն է, որոնք մարդիկ դա են ընտրում, հասկացեք, հիմա ուզենք թե չուզենք, շատերը ձեզ չեն նայում, ձեզ չեն լսում, ուղղակի մտածում են, ինչ կա գրպանում ձեր, ըստ դրա որքան արժի ձեր խոսքը եւ ինչ քյալ ունեն այս ամեն ինչից։ Ես սարսափելի ցավով եմ ասում այս հանգամանքը։ Ցավով գլոբալ իմաստով որ նայում ես, ինքը չի մտածում ես բենզինն ուննա։ Ինքը նայում է որքան էժանա այն մյուս կոնկուրենտից, որ ես գնամ լցնեմ։ Ինքը չի նայում այս բենզինը լցնելուց հետո այս հետևանքը ինչ է լինելու։ Այդ բայ փողն է իրան միտքը, արժեքը, ժառանգություն, չասեմ, ինքնասիրություն, արժանապատվություն, ամեն ինչ կողքի է դրած ու փող։ Այս է պետք է լինել արդյունքը։ Դες տեսեք, սա ասել է գրել այս ֆիլմը նկարվել է այս ժամանակ։ Վստահ չէ, որ հիմա էլ կարելի է այդ ֆիլմը նկարել։ Եվ ի վերջո մեծապատիվ մուրացկաները բայ երբ հագրվել, սրանից 150 տարի առաջ մոտարապես։ Հիմա զգում եք այս կապը։ Զգում եք այս կապը, մենք նյութականի գերի, փողի համար ամեն ինչ զոհաբերած ազգ ենք։ Ու թուրքը շատ լավ հասկացել է մեզ։ Շատ լավ։ Մեզ որ ասում եմ հավաքական իմաստով։ Սա չի նշանակում, որ մեր այդ բոլորն են խոսում դրա համար, այդ ֆորմատի մեջ, հա, մոտարապես գնահատելով քո գրպանում ինչ կա, մոտարապես հասկանալով քեզանից ինչ շահ ունի կամ չունի, բայց հասկանում եք, որ մեծ մասով է սա։ Այսօր նայեք իշխանությունը հիմնված է դրա վրա, ազգային ժողովն հիմնված է դրա վրա։ Հարաբերություններ նայեք դրա հիման վրա է։ Մարդիկ առևտուր ունեն ոչ թե իրենց հարևանին օգնելու համար, այլ էլի փող, որտեղից կարող է 10 դրամ մի բան էժան արվել, գրողին, թե այդ օլիգարխը իմ տունը չի քանդում։ Էլի փող, չէ։ Դրա համար եմ ասում, բոլորը ովքեր մասնակցում են այս օլիգարխների, այս բենզինավաճառքին, լֆիկի առևտրին, դրանք
Հենց այդ մասն է։ Հենց այդ մասն է, դուք վստահ եղեք իրանց մասին, որ դուք իրանց հետ որ այս մասին խոսեք, իրանք զարմացած, տարակուսած ձեր աչքերին են նայելու։ Ախմեդ, ինչ ես խոսում։ Դեղեժանա, հարմարա, գնում դերից եմ առնում։ Հետևանքը ինչ կապ ունի։ Վստահ եղեք։ Վստահ եղեք։ Եթե դա է մոդելը, բանաձևը ապրելու, ֆիզիկայի մեջ, մաթեմատիկայի մեջ sense է, ինչ բանաձև դրեցի, ըստ դրա արդյունք է ստանում։ Ինչ ֆորմուլա դրեցի քիմիայի բանի մեջ, այն էլ արդյունք է ստանում։ Ուրիշ ձև չի կարող լինի։ Մենք պատրաստ ենք էս մերժելու, փոխելու։ Օրեսօր իմ համար խոսեն ավելի դժվար է դառնում հայրենիքից։ Իմ հայրենատերներ ջան։ Իմ ամենամեծ բանը, որ ինձ ստիպում ամեն օր միացնեմ կոմպյուտերը նստեմ առաջ, նա որ գիտեմ, որ սպասում եք։ Իմ համար ավելի դժվար է դառնում մոլեկուլ խոսալը։ Որովհետև շատ ժամանակ զգում եմ, որ կրկնվում եմ։ Հոգեպես այս ամեն ինչը մարսելն էլ է դժվար։ Մարսել այսքան կարդալ։ Հետո նստել այսքան ձայնագրել, հետո մտածել դրանից։ Այս մտքերով գնալ քնել, չէ՞ որ ես քնում եմ, դուք նոր արթնանում եք։ Ես այս ամեն ինչ անվերջացում գնում քնելու, ես այդ մտքերով, ես այդ ինֆորմացիայով եմ քնում։ Պատրաստ ենք մենք փոխել մեր ֆորմուլան, մեր վեկտորը, մեր բանաձևը ապրել։ Որտեւ եթե մենք մեր բանաձևը չենք փոխելու, կրկնվելու է նույնը։ Բանության, ֆիզիկայի, քիմիայի օրենքներն են դրանք։ Պլատոնն ասում է, պետք չէ երեխային մեղադրել այն բանի համար, որ նա վախենում է մթությունից։ Իսկական ողբերգությունն այն է, երբ մեծահասակ մարդը վախենում է լույսից։ Այս սա մասին եմ ասում։ Երբ որ դու սա մասին ես խոսում, ապա վախենում են։ Վախենում են լույսից։ Ախպեր ասում են, անջատի, աչքներս ցավում է, մեզ մի ասա այդ մասին, մենք չենք ուզում լսենք։ Մեզ մի ասա, թող մենք մեր ներկայացումները խաղանք։ Մեզ այսօր ես մեկ էլ պատահում գրել, ասել, հա ձեր տնօրեն ինչ եք փոխել։ Ախպերն ասում է, դա դժվար բան է։ Եթե մեր ձեռը չի, դե մի արեք։ Հանգցրեք լույսերը, թողեք աշներս հանգիստ լինի։ Թողեք լույսից գիտեք ովքեր են փախնում։ Մեջ եղել է դե որ մտեք մի հատ սենյակ լույսը վառեք։ Ովքեր են փախնում։ Տարականները, խավարասայինները։ Ատենց է, ցանկացած տեղ, որ լույսը վառվում է, առաջինը փախնում են տարականները։ Որոնք դա պատահական են, առնետները, տարականները չեն սիրում, ատում են լույսը, ատում են։ Ինչ ուզում ես երաս, ինչ ուզում, հակաշները փակում, չեմ ուզում լսել։ Ապրել եմ, էլ ախպեր ասում եմ 40-50 տարի։ Հիմա ինչ լույս ես վառում։ Ես իմ մթության մեջ լավ էլ խարխապում է, ինչ ես ուզում իմ թշվառ հոգուց։ Դե այսքան իմանալով հանդերձ դու լավատեսություն ունեցի ապրելու, խոսալու, պայքարելու համար։ Պլատոնը սա 2500 տարի առաջ ասել։ Ինքը ինչ գիտեր մեր մասին։ Մեր մասին ոչինչ չգիտեր։ Ուղղակի մարդը միշտ նույնն է։ 2500 տարի առաջ էլ էս նույն խնդիրը եղել, հիմա էլ է նույնը։ Բայց լավ, այն ժամանակ կոմունիկացիա չկար, ինֆորմացիա չկար։ Գտակետ մարդիկ էին քիչ, ապրել էր դժվար, շատ անհամեմատ։ Բայց հիմա տեսին նայեք։ Ձերն անջատեմ են։ Ճանաչում եք ով։ Վահագն Հայրապետյան, դաշնակար, ջազն։ Նիկոլի Սրտի դաշնակարը։ Ձեզ լավ չասեմ ով է գիտեք։
Այս չգիտեմ ով է, ինձ գրեք էլի, ով է սա։ Սա դեպքը ծանոթ է, արդեն ոնց որ թե մոռացել եմ էական չի։ Սա գիտեք ով է։ Էս են գինեկոլոգն է։ Որ ինքն է որոշում որտեղով պետք է երկի արդեն։ Որ Նիկոլին խորհուրդ էր տալիս, որ քեզ ինչի տա պետ բանավեճես, դրանք ով են քո մակարդակին չէ։ Սա ծնված Լևոնական, ասում են Լևոնն է սա պորտը կտրել։ Այս լղոզած լպրծունը երևույթը, սա ասում են իծնել Լևոնականը, հետնել այն երեխա ծախող Ռազմիկին հիշում եք։ Դրա գործընկերն է, դրա աղջկա հետ աշխատում, նույն մախինացիաների մեջ։ Մնացածն արդեն մոռացել։ Մեծ այլանդակ երևույթ է, սրա մասին հաղորդումից հետո այնքան ինֆորմացիա եկավ սրա վրայով։ Այլանդակ երևույթ, այս բան ոչինչ բնականաբար Լևոնից ու պետքա ժառանգություն ասներ Նիկոլիին։ Որ ասում էր Արամ Սարգսյանի նման ինտելեկտով մարդու պետքա կանչի, ասի դու ես իմ ընդդիմությունը սրանց հետո։ Ընդդիմությունը նշանակում արդեն ձեռից հետո։ Ձեռդ էլ ես ողորմելի։ Ես հիմա թողում եմ սրած մի կողմ։ Խոսում եմ Վահագի համար ու ես ողորմելի։ Բոլորի համար, այսպես։ Կան չէ՞ բա մեջ որ հանդիպում են սրանք։ Սրանց ձեռ են սեղմում, խոսում են։ Իմ համար դրանք սրանցից ոչ իմանով չեն տարբերվում։ Վստահ իմ համարը տենց է։ Գիտեք ինչի է իմ համարը տենց։ Որովհետև եթե իրենք սա չաջակցեին, Վահագնը չէր երևայ դրանց կողքը։ Գիտեք, երբ որ մարդը պետք է ընտրի հազարներին եւ մի հոգու, այն էլ էս կարգի վախկոտ ողորմելիները, հա, էս կարգի վախկոտ ողորմելիները ընտրեն հազարներին, ոչ թե մի հատ ճիվախ։ Սա միշտ մեծամասնության կողքին է։ Միշտ։ Գիտեք ինչի, ամբիցիայի եւ ապահովության հասկա։ Փողը քաղցր բան է, բայց եթե հանկարծ դա վնասեց ամբիցիաներին եւ ապահովությանը, սրանք չեն գնա դրան։ Ինչ են հանգիստ գնում, որովհետեւ այդ հազարները փոխանակ թքեն դեմքներին, նույնիսկ կարող է ժպտում ու քծնում են, որովհետեւ կարող է չերես իրանց մի հատ զիբիլիկատվին մի բան հասցնեն էլի, դե իշխանությունների մոտիկ մարդկանց կանգնած մարդն էլի պրոյեկտա փողը գալիս է պետական բյուջեն մսխելու, վառելու, կրփելու վարիանտ կա։ Դա բանը ասում, սրանց այդ շփվողները իրանցից ոչինչով չեն տարբերվում։ Բոլորովի։ Հասկացաք ինչ եմ ասում, ոչ թե դեմ եմ անձնական խնդիր ունեմ դրանց հետ։ Ես դրանց ոչ անուն ազգանունը գիտեմ, ոչ էլ գիտեմ ովքեր են։ Ես տեսակն եմ ասում։ Ու ասում եմ նաև շարժառիթը։ Իրականությունում ինչու սրանք անում են ազգի պետականության նկատմամբ։ Էական չի։ Փողը այն ինչի մասին նկարել էր ֆիլմը մեր ռեժիսորը։ Իրենց 10 պատվիրաններ կամ 9 պատվիրաններ, ընդհանրապես պատվիրաններ պետք չի։ Փող։ Փողը նաև ասում են բանն է, չէ՞, դա մամոնան է, սատանան։ Եվ ընդհանրապես դա նյութական է, դա գայթակղություն է, դա չարիքների հիմքն է։ Եթե դու բարի եւ չարի մեջ ընդունում ես դա։ Փողը դա գործիք։ Այդ գործիքով կարող ես շենք սարքել, կարող ես շենք քանդել, ճակատագիր կերտել եւ ճակատագիր խեղել։ Հիմա սրանք ընտրել են այդ տարբերակը։ Թքած ամեն ինչի վրա։ Նույնիսկ եթե իրանց ապրելու համար փող կա, բավարարում մեկը։ Քանի որ իրանք տեսակով դա են, ավել փողը երբեք չի խանգարում։ Որովհետև հաստատ Վահագն Հարապետյանը սոված չի։ Ու ինքը Փաշինյան Նիկոլի կարիքը չուներ։ Փաշինյան Նիկոլն ավելի շատ կարիք ուներ դրա։ Վահագի քան ինքին։ Բայց փող։ Դամա Ժորժյան, նայեք ձեր շրջապատները։ Ես հիմա մաքրել եմ։ Ինձ նայողներն էլ գիտեն, իմ հետ շփվողներն էլ գիտեն, արդեն չզանգողներն էլ գիտեն, զանգողներն էլ գիտեն։
Լուր հետևողներն էլ գիտեն, թաքուն հետևողներն, նայողներն էլ գիտեն, ու լավ գիտեն, որ այս ամեն ինչը մի օր վերանալու է։ Ու ես հիշաչած չեմ, բայց ես շատ լավ հիշողություն ունեմ, դա էլ գիտեն։ Գնա կրաչ։ Նա ինչպես են գոյացել պատգամավորների 3 միլիոնական դրամները, գիտեք։ Պարզվում է Չակերտավորը դիմադիր պատգամավորն է սրա մասին ասել, ասում տարիներ բան էր կատարվում, տեսա անդադ ծնգում է հաշվից փող է նստում, ես չգիտեմ ոնա, դա Քրիստինե Վարդանյանն է ասում։ Վերջում հարցրել են, բայց ո՞նց է, այս ինչ փող է։ Փաստորեն իրանք տնտեսել են եւ 540 միլիոն դրամ բաժանել են պատգամավորներին։ Լրիվ պատահական տնտեսվել է։ Այդ ինչ եք տնտեսել։ Այդ ազգային ժողովը փող է տպում, որ դուք մի բան տնտեսել եք, այսինքն տնտեսել են մի երկրում, որ այս տարի 1 միլիարդ դոլարից ավել պարտք է կուտակել, տնտեսել են։ Ու նույն այս ազգային ժողովը այս տարի չի ավելացել ոչ աշխատավարձ մինիմալ, ոչ թոշակ, բայց իրենց համար փող են տնտեսել, եսին որտեղից, 540 միլիոն, որ նոր տարի ավել, որ սա այդ շնորհակալական ժեստն է ճիվաղի, որ ապրեք այս տարի դուք լավ ծառայեցիք, բա որ դուք մյուս տարի ծառայեք, 30 միլիոն դրամ եք ստանալու ամեն մեկը։ Ես մի օր իմանալու եմ անպայման, թե պատերազմից հետո 50,000 դոլարը որ պատգամավորներն են ստացել։ Չզարմանաք, պատերազմից հետո ամբողջ Թուրքի հավաքված գումարները 220 միլիոն դոլարից ավել եկել է ու բաժանվել է, որ այդ օրերին կոլապս չներ անգարց, որ իրանք դրանից հետո սկսեին քննարկել սրճարաններում աղամանների հարցը, հիշում եք, պատերազմից հետո ԱԺ օրակարգում սրճարաններում աղամանների հարցն էր քննարկվում ու բյուջեով նախատեսված էր, որ մյուս տարվանից իրենց բարգեւաճումները պետք է ավելանա էլի։ Այո, որ ամեն ինչը շատ հստակ գնար, սահուն գնար։ Օրը գալու է իմանալու ենք։ Թե քանի պատգամավոր է լրության համար, լոյալության համար այդ փողը վերցրել։ Բոլորը, թե ամեն դեպքում եղել է մեկը, ոչ չի վերցրել։ Դեք որ ոչ մի բան հնարավոր չի գաղտնիք պայել այսօրով։ Հələ Հայկա Կարշամյանը պետք է բան տա, վկայություն տա, պատմի, փողերը ոնց է կանխիկացրել, ուր է տարել, հիմնադրամի, ում հորդորով, ինչքան, մի խոսքով այնքան բան կա բացելու, այնքան կեղծ կա բացելու, որ մեկ էլ դու այդ կեղծերը բացելուց հետո կարող է ձեր մոտ ապրելու ցանկությունը ուղղակի իսպառ վերանա։ Մարկո Ռուբիոն հիշում եք երևի, ժամանակին որ կարգին տղա էր։ Փաստորեն սա է դարավ Թրամփ, ասում է, այս տարվա հաջողություններից մեկն է, որ Թրամփը ասացեց տարիներ, տասնյակ տարիներ տևած հայ-ադրբեջանական պատերազմը, վերջ։ Մեր իրանք ձեռքբերումն է սա։ Իրանք կասեցել են արդեն, դա գիտեք, այդ պատերազմ չկա։ Իրանք են կասեցել։ Այդ ժամանակ էլ չկան, բայց իրանք կասեցել են։ Բայց չի նշանակում արդեն խաղաղությունն է, բայց իրանք կասեցել են, ինչ են կասեցել չգիտեմ։ Բայց իրանց էլ լսող կա, չէ, իրանց լսողների մեջ էլ կա, չէ, մտքից թոփալներ, ինվալիդներ։ Ինվալիդ լինելը վատ բան չի, բայց նրանք ուղեղից են ինվալիդ, էլի։ Դա իրանց աուդիտորիան է։ Գիտեք ինչի, որովհետև A girl named Evangeline figured out how to unredact the redacted Epstein files, and it's absolutely wild. Oh, look at this pesky redaction. Let's just get rid of that. That is insane. This is what happens when you fire government employees and you. So right now, all over the world, there are tens of thousands of people combing through all the redacted files that have been released by the DOJ, copying and pasting and getting rid of the redaction
opening up an absolute can of worms. There are so many rich and powerful people who are right now, literally, as I speak, being exposed as PDFs, and they're going to be in big trouble because how do you clean this up now? How does the DOJ come back and say, oh, this is fake, this is that? No. We've got the unredacted files now. You done screwed up. Mess around and find out when you start putting stuff out there, cause it's go time, people. Billion. Ինչ մասին է տեսանդ։ Պետոֆիլների մասին ամերիկյան։ Վերջապես այդ ցուցակներն էին իբր բացահայտել, ովքեր են ամերիկյան պեդոֆիլները, ամերիկյան ալասերվածները կառավարությունում եւ ընդհանրապես էլիտայում։ Եվ հրապարակել են ցուցակները, բայց բոլոր ինֆորմացիաները ծածկած։ Մի աղջիկ Էվանջելին անունով ձևը գտնում է, տեսակ կոպի արեց, դրեց դոկումենտի մեջ ու բացվեց։ Հիմա տասնյակ հազարավոր մարդ այդ փակած ցուցակները կոպի անում, դնում ու կարդում է։ Ասում է, սենց է պատահում, երբ որ դու կառավարությունում մասնագետներին ուղարկում ես դու, պահում ես մի հատ իդիոտ, ասում ես սարի գործերը դու արա։ Թրամպի, լրիվ նիկոլիզմն է այսօր բանում ամերիկյան նացիոնալը։ Կատնես տեսակ են։ Եվ ասում եմ, փաստացի տասնյակ հազարավոր մարդիկ են սենց բացահայտվել։ Այսօր մետր կարծեմ, որ դեռ հələ միլիոնավոր էջեր կան, որ շաբաթներ է տևելու միջև այդքանը բան անեն։ Լցնեն ինտերնետ։ Սրանք խմբագրել են, սևացրել են, իբր մարդիկ չեն տենալու են։ Ծրագիր կա փաստորեն, սևացնելը հանում է։ Եվ ասում եմ, բազմացի միլիարդատերներ, որ այդ ցուցակներում են, արդեն փախնում են Ամերիկայից, որովհետև դրանց ամենին 20-ից 25 տարի կալանք հասնում։ Պետոֆիլիայի համար, նաև Թրամպին։ Սա էլ Ամերիկա։ Սա էլ անգրագետների, պետոֆիլների կառավարությունը։ Այսօր որ կա դա կոչվում է Թրամպի վարչակազմ։ Որը խաղաղություն է պաստում Հայաստանի եւ Հայաստանի պետոֆիլներն էլ ուղիղ եւ փոխադարձ փոխաբերական իմաստով դրան հավատում են։ Ուղիղ կամ նրանց մեջ։ Այդ բանը չեք մոռացել, չէ՞, բացահայտումները Ալենի, Նիկոլի, մնացածների կա, այդ ցուցակներ կա, բացվել է սա, ամեն։ Սա լսենք։ Նիկոլ Փաշինյանը ներողություն Նիկոլ Փաշինյանը 10 միլիոն հայ չի։ Նիկոլ Փաշինյանը ամբողջ Հայաստանը չի։ Հոգնելը մեզ այդպես մենք մերոնք խաղաղություն ով մի խումբ զախված կարաջան մարդիկ, որին փանագը կանթեցին, որին երգիրը կանթեցին վերջի 7-8 տարին, այդ մարդիկ են որոշել խաղաղություն միտելա, այդ մարդիկ են որոշել բենզին բիտբերել, այդ մարդիկ են որոշել սահման բիտպանան, այդ մարդիկ են որոշել այս հողեր ադրբեջանական է, այդ մարդիկ պիտի որոշել 300,000 ադրբեջանցի պետք է վերադառնա Հայաստան, որ այն են սետ իրավունքը տվել։ Ով։ Բարոյական է, որ կառավարության նախաձեռնությամբ Ադրբեջանից նավթ է ներկրվում այն ժամանակ, երբ Բաքվում գերիներ ունենք հայ։ Ոչ, չեմ ընդունում ու երբեք չեմ էլ ընդունի ադրբեջանցիներին։ Եվ մեր բռնած քաղաքականությունն էլ ես համարում եմ սխալ։ Երանի ստեցակը շատ լինել։ Բայց Երանի որն է, եթե շատ լինի մենք կապրենք, եթե չէ կդառնանք գնչու հասկով։ Եվ վերջում սիրելիներս, այսօր Ռոբի պապը հանճարեղ խայտարարություն արել, որ ասում է, ովքեր մերժում են օգնել աղքատներին, դրանք մերժում են Աստծուն։ Ես հենց ասեմ, ում պետությունները եւ կառավարությունները պարագայում
Այն կառավարություններն ու պետությունները, որոնք միտված չեն աղքատությունը վերացնելուն, այլ անում են ինչ որ Հայաստանում է կատարվում, դրանք ծառայում են սատանային։ Մերժում են Աստծուն եւ ծառայում են սատանային։ Սրանից ավելի լավ բացատրություն ձևակերպում դժվար է գտնել։ Որովհետև մարդկության եւ բոլոր կրոնների ամենամեծ եւ ամենաընդհանուր բանաձևը դա միավորող, դա կարեկցանքն է։ Կարեկցանք։ Ես երբեք չեմ պատկերացրել, որ կարելի է կուշ լինել սովածի կողք։ Ոսկա չի ասում, անբավարարական է լինել հարուստ աղքատ երկրում։ Դրա համար օրինակ լավ երկրներում ունեցվածքի ցուցադրումը համարվում է անդաստիարակություն։ Ֆինլանդիայում դուք միլիարդատեր ես, բայց իմ հետ էր աշխատում Շվեդիայի 3 միլիարդատերներից մեկի տղա։ Մի հետ ենք աշխատել 4 տարի։ 4 տարի գիշեր ցերեկ նույն տեղում ճաշում էինք, նույն տեղում գիշեր ցերեկ ինքը իմ նվագախմբի այդ բալետային կազմի վեներ ռեժիսորն էր։ 4 տարի ես շատ պատահական եմ ասել ենք։ Մի պետք է գայի Նյու Յորք քաղաք Սիդնի։ Ինքը իմացավ որ գալիս եմ, պետք է գնամ, ասեց իր հետ կգնանք, ասի դու ես գնում, ասեց դե 3 ժամ հեռու էի։ Ասեց տուն եմ գնում, դե ասի չի ես Նյու Յորք պետք է գնամ։ Հա ասեց գնանք, ասի ոնց, ասի դու Նյու Յորքում ես ապրում, ասեց Մանհեթենում եմ ապրում, ես Մանհեթեն էի գալու։ Ասի ոնց, ասում առավոտները շուտ վերցնում գալիս եմ, 3 ժամ քշում եմ, 3 ժամ էլ հետա գնում Մանհեթենից upstate։ Հետո ճանապարհին խոսացինք, ասում ես իմ ընտանիքի տունն է։ Հետո պատմեց հայրով, ինչա։ Ես 4 տարի աշխատել եմ, ես չեմ մացեին կողը։ Ոչ մի դրսևորում, ոչ մի սենց ասեմ, հա, որ ցույց տալ ինքը փողի խնդիր չունի, ասեք։ Մեր նման չի սպասում աշխատավարձին։ Ինչ եմ մացել։ Դա է հարուստը։ Դա ասեց Ես իմ տունն է, 3 սենյականոց տուն էր, ես Մանհեթեն կենտրոնում ասեց, եւ դու հանկարծ խնդիր ունես մնալու տեղ լինի, ուղղակի ինձ ասա, ես կասեմ այն դռնապանը, դորմենը, որ ներքևում նստում է, բանալին կտա քեզ։ Դու եթե կարիք ունենաս մնալու, ասի իհարկե, շնորհակալ եմ։ Եթե առիթներ չեղավ դրա, ես ինչ եմ։ Մեր համար դա երևի չգիտեմ, բարձրագույն մաթեմատիկա է, որտեղ դա չենք տեսել։ Հայկական պայմաններում դա չենք տեսել։ Հայկական պայմաններում ուրիշ բան ենք տեսել։ Չեղած տեղից ցույց տալն ենք տեսել։ Իսկ այսօրվա հայկական պայմաններում ինչ պետք է անի 10,000 աղքատին, ոչ մի բան։ Ավելավ է 3 միլիոն մեծ պատկերացրեք։ Հիմա հասկացաք ես կառավարությունում ծառայում, թուրքն էլ կապ չունի ստե։ Կապ չունի։ Ինքը ծառայում է ոչ Աստծուն։ Ինքը մերժում է Աստծուն այդքան բան։ Մնացած արդեն ով ինչ կառաջարկի, հասկանում եք, եթե մարդը մերժում է Աստծուն, դա մնում է կողքից ով է ինչ առաջարկում, թուրքը կառաջարկի, ռուսը կառաջարկի, պողոսը կառաջարկի, չգիտեմ, սատանան կառաջարկի, ինքը արդեն մերժել է Աստծուն, ինքը բաց է, բաց։ Նույնիսկ կրկնեմ աշխարհի բոլոր կրոնների ամենամեծ գաղափարը, որ միավորում է, որտեղ բոլորը համակարծիք են, դա կարեկցանքն է։ Կարեկցանքի զգացում։ Ում մեջ դա չկա, կմերժում Աստծուն։ Եթե մերժում է Աստծուն, તો պատրաստ լինի հետևանքներ քաշի։ Իսկ ազգով են մերժում Աստծուն, պետք է պատրաստ լինենք ազգով էլ կրել դրա հետևանքները։ Այսքան էի պատրաստել այսօր համար, կամենացեք։